Հարգելի հայրենակիցներ, խորհրդավոր տեղեկացանք, մեծանուն հայորդի, ազգանվեր հայրենասեր Գագիկ Գինոսյանի մահվան մասին։ Ազգագրական պարերու մասնագետ, հասարակական գործիչ, առաջին արցախյան պատերազմի մասնակից Գագիկ Գինոսյանը ծնված է 1966 թվականի օգոստոս 3-ին Ջավախքի Ախալցխա քաղաքում։ Կսերի արևմտյան Հայաստանի կարին քաղաք է, քանի կիլոմետր է հեռու հյուսիսարևմուտք գտնվող Եղեգիսեն, ուր հաստատված է եղել Գինոսյանց տոհմը։ 1972-1982 թվականները սովորել է Ախալցխայի համար 3 հայկական միջնակարգ դպրոցը։ Ընդունվել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի տեխնիկական կիբեռնետիկա ֆակուլտետի ավտոմատիկա և հեռուստամեխանիկա բաժինը և ավարտել 1990 թվականին։ Երկար տարիներ կպարևան և ակունք ազգագրական պարի համույթները։ Զբաղվել է բանահավաքչությամբ, հիմնադրել է կարին ավանդական երգի պարի խումբը։ 1995-96 թվականներին ընթացքին ավարտել է խորհրդային միության Մարշալ Շապոշնիկովի անվան Վիստրել բարձագույն սպայական դասընթացը, ստանալով գունդի և բրիգադի հրամանատարի որակավորում։ Գագիկ Գինոսյանը տարբեր տարիներում արժանացել է նաև Հայաստանի Հանրապետության, գերատեսչական, պետական և այլ կարգի մեդալներուն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը իրենց խորին ցավակցությունն են հայտնում Գագիկ Գինոսյանի ընտանիքին, հարազատներուն և մերձավորներին։